Մենք հիմա անկանխիկի հետ կապված խնդիր ունենք նաև մասնավորապես առևտրի կետերի հետ կապված, որովհետև մենք ասում ենք, որ 300 000 դրամն է այն առավելագույն ծավալը, որ կարելի է կանխիկ առևտուր անել, բայց օրինակ սուպերմարկետում կարելի է մի ժամվա մեջ 10 անգամ 300 000 դրամանոց գործարք անել նույն մարդու կողմից, որը ըստ էության դեֆորմացնում է։ Իհարկե հասկանում ենք, որ այստեղ որոշակի տեխնիկական հարցեր կան, որ պիտի կարգավորենք, բայց մենք պետք է գնանք այս ուղղությամբ, որովհետև սա ունի նաև, մենք հիմա տեսնում ենք, մեխանիզմներ ենք մշակում, որ նաև սոցիալական էֆեկտներ կարողանանք ունենանք կանխիկի շրջանառության կրճատումից, այնպես որ եկեք այս ուղղությամբ գնանք անպայման, համեցեք պարոն Մկրտչյան։ Ներկայացնում եմ պարոն վարչապետ, նաև ցանկանում եմ հիշեցնել, որ մենք ընդունել ենք որոշում համաձայն, որի կենսաթոշակային քարտերով անկանխիկ վճարումների և գնումների դեպքում պետք է մինչև 10% հետ վճար տրամադրենք։ Ցանկանում եմ տեղեկացնել, որ արդեն 3 բանկ միացել է ծրագրին, High Business, Արջին և VTB, և ցանկանում եմ թիվը ուրեմն հնչեցնել, շուրջ 560 000 թոշակառուներից 390 000-ը արդեն իսկ բանկային քարտերով են սպասար, ուրեմն իրենց թոշակները ստանում, 390 000, մնացածը ոչ բանկային քարտերով, և նպաստառուների 80 000 նպաստառուներից 1000-ն են դեռ բանկային քարտերով ստանում, և կարծում եմ, որ այս որոշումը հուլիսի 1-ից ուժի մեջ մտնելուց հետո նաև մնացածներ կփորձեն անցնելու անկանխիկի մեր այս քաղաքականության տրամաբանության մեջ։ Այո, և այն թոշակառուներ և նպաստառուները, որոնք չունեն, անկանխիկ չեն ստանում, հնարավորություն ունեն այս ընթացքում գնալ և բանկային քարտեր ստանալ, իհարկե հույս ունենք, որ մեր բանկերը կարողանան հոսք կլինի և կարողանան այդ հոսքը պատշաճ ձևով սպասարկել, և այո, անկանխիկ արված առևտրի 10%-ի չափով բոլոր թոշակառուները և նպաստառուները կստանան հետ վճարում, այսինքն այդքան գումար հետ կնստի իրենց քարտերին, և ուզում եմ հիշեցնել, որ այստեղ ներառված են նաև առևտրի մեջ դեղատներից ձեռքբերումները, և ընդհանրապես համեցեք։ Պարոն վարչապետ, այս ընդհանուր բարեփոխման կարևոր բաղադրիչ է նաև, որ հուլիսի 1-ից ուժի մեջ է մտնում բժշկական կենտրոններում ծառայությունների օգտվելու համար, անցնում ենք ամբողջովին անկանխիկ վճարային համակարգի Երևան քաղաքում, և այս առումով էլ ամբողջ մի մեծ ոլորտ մեծ քայլ է կատարում և սթափանցիկության և կանխիկի կրճատման առումով։ Ես ուզում եմ հիշեցնել, որ 2018 թվականից հետո մեր առողջապահական կենտրոնների շրջանառության ծավալները էականորեն մեծացել են, և դա նաև շնորհիվ ստվերի կրճատման, հիմա մենք երկրորդ քայլն ենք անում, և այդտեղ էլ մենք հույս ունենք, որ իհարկե պարզ է, որ սկզբնական շրջանում որոշակի անհարմարություն կզգան մարդիկ, որովհետև այն ինչ որ երկար տասնամյակներով արվել է, շատ այդ սովորական ուղեծրից դուրս գալը այդքան էլ հեշտ և հաճելի չէ, բայց սա մեր քաղաքական կամքնային վճռականությունն է, որտեղ մենք տեսնում ենք, մենք անդադ քննարկում ենք, տեսեք տնտեսական էֆեկտների մասին ենք խոսում և այլն, և մենք համոզված ենք նաև, որ գործոններից մեկը, որը մեզ օգնում է ի հեճուկս բոլոր ցնցումների կառավարելի պահել տնտեսության վիճակը և ընդհակառակը աճի տեմպի մեջ մնալ, նաև այսպիսի որոշումների շնորհիվ է։ Օրինակ, կանխիկի շրջանառության կրճատումը նաև պետք է ասել ունի ուղիղ տնտեսական անվտանգության ապահովման շատ կարևոր էֆեկտ, և պիտի խնդրեմ, որ մենք չթերագնահատենք, այլ ընդհակառակը գնահատենք այս ճանապարհը, համեցեք պարոն Գրիգոր։ Նաև ավելացնեմ, պարոն վարչապետ, երկու բան, կանխիկի կրճատում, անկանխիկի ավելացումը շատ էական նշանակություն ունի տոկոսադրույքների համար, և իվերջո սարվում է ի նպաստ և խթանում է մատչելի վարկավորումը թե սպառողական, թե հիփոթեկային և թե բոլոր տեսակի, սա թերևս կարևորագույն արդյունքներից մեկն է, որին մենք պետք է հասնենք, և երկրորդ խնդիրը, որը կրկին ավելացնեմ, տրամաբանությունը բարեփոխումների առաջ փուլում կամ այս փուլում մենք
ծախսերի վրա ենք սահմանափակումներ անում, որի միջոցով փորձում ենք խթանել անկանխիկը, հաջորդ փուլում կենտրոնանալու ենք կանխիկի աղբյուրի գոյացման վրա, այսինքն մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի վաստակը եւ եկամուտը մարդ ստանա անկանխիկ, որպեսզի ձեր ասած խնդիրը իհայտ չգա, այսինքն հարց է գալիս, եթե այդ մարդը 10 անգամ սուպերմարկետ մարկետում մեկ օրվա ընթացքում 300,000 գնումա կատարում, 300,000-ի կանխիկա վճարում, այդ 3 միլիոն կանխիկը ոնց է իր ամոթ հայտնվել։ Այսինքն մենք սրա մասին էլ պետք է մտածենք, ոնց որ սկզբանե պայմանավորվել ենք, սակագնային քաղաքականությունը ֆինանսական համակարգի տրանսֆորմացվելու է դեպի անկանխիկի խթանում եւ կանխիկի թանգետ սակագնային զսպում, որը լրիվ նորմալ է եւ ամբողջ աշխարհում այդպես է, կարծում եմ շուտով մեզ մոտ էլ այդպես կլինի։ Շնորհակալ եմ, պարոն Գրիգորյան, շատ կարևոր ուղղություն նշեցիք, ես ուզում եմ նաև պարզաբանել, թե ինչ կապ ունի, օրինակ, կանխիկի շրջանառության կրճատումը բանկային տոկոսների հետ։ Իսկ կապը շատ ուղիղ է, հենց նույն մեր կենսաթոշակառուների օրինակով վերցնենք, հիմա ինչ է տեղի ունենում, չնայած մի քանի ամիս է, բայց այդ պրակտիկան արդեն ունենք։ Կենսաթոշակառուն թոշակը ստանում է բանկային քարտի վրա, հաջորդ մի ժամվա ընթացքում գնում բանկոմատից գումարը դուրս է բերում։ Հիմա եթե ենթադրենք, որ այն, այսպես նաև ի դեպ վարվում են բազմաթիվ մարդիկ, ովքեր ստանում են աշխատավարձ, էլի աշխատավարձերը անկանխիկով են տալիս։ Հիմա եթե ենթադրենք, մենք ոչ թե ենթադրենք, երբ որ մենք կրճատում ենք կանխիկի շրջանառությունը, այդ գումարները մնում են բանկային քարտերի վրա, այդ նշանակում այդ գումարները մնում են բանկերի տրամադրության տակ։ Այսինքն այդ գումարը ոչ մեկ քաղաքացուց չի վերցնում, նա ցանկացած պահի 24 ժամ կարող է, 24 ժամ, շաբաթը 7 օր, տարին 12 ամիս կարող է առանց սահմանափակման ծախսել, բայց միևնույն է, այդ գումարը մնում է բանկի տրամադրության տակ եւ հետեւաբար նա ռեսուրս է ստանում, որ վարկավորի։ Հետեւաբար, երբ որ կա լրացուցիչ ռեսուրս, առաջարկը մեծանում է, դրա արդյունքում տոկոսը նվազում է եւ տնտեսություն նույնպես լրացուցիչ ֆինանսավորում մտնելու հնարավորություն է ստեղծվում։ Սա էլի եմ ասում, կրկնում եմ այն օրինակներից է, թե մենք կառավարության մի որոշումով կամ քաղաքական մի որոշմամբ հարակից ինչպիսի պոզիտիվ էֆեկտներ ենք ստանում, եւ սա պետք է լինի մեր նպատակադրումը բոլոր որոշումների կայացման համատեքստում, այնպես որ անցնենք չզեկուցվող հարցերի քվեարկությանը։ Փաթեթի վերաբերյալ առաջարկություններ, դիտողություններ չունենք, ըստ այդմ փաթեթը դրում է քվեարկության, ովքեր են կողմ փաթեթի ընդունմանը, դեմ չունենք, որոշումն ընդունված է։